Ես կլինեմ շատ կարճ ու հիմնական շեշտադրումը կլինի այն սպառնալիքները, որոնք վերջի ժամանակահատվածում ունենք Հայաստանի Հանրապետության իրավական անվտանգության հետ, քանի որ կարծում եմ խնդիրներ կան մարտի 1-ի գործով իրավունքի գերակայության մասով։ Ասեմ ինչի։ Ուզում եմ սկսեմ 2008 թվականի Սահմանադրական դատարանի որոշումից, որտեղ Սահմանադրական դատարանը արձանագրել է եւ հաստատել է նախագահի ընտրությունների արդյունքները։ Այսինքն մենք ունենք վերջնական դատական ակտ, որով արձանագրվել է կամ հաստատվել է ընտրությունների արդյունքները եւ որը վերջնական է, ուզում եմ շեշտադրեմ, վերջնական է եւ պարտադիր է բոլոր պետական գերատեսչությունների, ֆիզիկական եւ իրավաբանական անձերի նկատմամբ։ Կարևոր է շեշտադրել, որ քննարկման առարկա չի դարձել, բայց ուզում եմ բոլորին հիշացնեմ, որ 2008 թվականին Եվրոպայի խորհուրդը ընդունել է երկու բանաձև, որտեղ կոչ է արել ընդդիմությանը ճանաչել եւ կատարել Սահմանադրական դատարանի որոշումը։ Այսինքն միջազգային մեր պարտավորությունների շրջանակում եւս ունենք իրավական փաստաթուղթ, որը կոչ է արել ճանաչել Սահմանադրական դատարանը։ Սահմանադրական դեֆիցիտի հետ կապված, այսինքն սահմանադրության կիրառելության հետ, ճանաչման եւ կիրառելության հետ կապված նույնպես ունենք խնդիր, որ ուզում եմ բոլորին հիշացնեմ, որ մարտի 2-ին 2008 թվականի ազգային ժողովը իրավունքի ուժով հրավիրեց հատուկ նիստ եւ արձանագրեց, որ մարտի 1-ին նախագահի կողմից հայտարարված հրամանագիր արտակարգության մասին եղել է անհրաժեշտ եւ իրավաչափ։ Ստեղ պետք է ընդգծել նաեւ, որ որևէ իրավական փաստաթղթերում միջազգային կամ որևէ իրավական միջազգային կազմակերպությունների կողմից անդրադարձ, բացասական անդրադարձ կամ քննադատում չի եղել։ Ավելին ասեմ, այդ անդրադառնանք արտակարգ դրությանը, որը հայտարարվել է մայիսի 1-ին, հա, գնենք մարտի 1-ին 2008 թվականի, մեր կարծիքով դա ամբողջությամբ համապատասխանում է Սահմանադրությանը եւ Հայաստանի Հանրապետության կողմից ստանձված միջազգային պարտավորություններին։ Եվ ուզում եմ հիշեցնեմ բոլորի ներառյալ մեր իրավապահ մարմիններին, որ արտակարգ դրությունը, բացի որ սահմանված է մեր Սահմանադրությամբ հայտարարության իրավունքը, նաև ամրագրված է Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 15-րդ հոդվածում։ Եվ հստակ տալիս են մեխանիզմները, ոնց այդ նորմը պետքա գործի։ Եվ նույնպես բոլորին կոչ եմ անում ուսումնասիրել այն նախադեպերը, որոնք կիրառվել են 15-րդ հոդվածի շրջանակներում։ Հայաստանի Հանրապետության նախագահ մարտի 1-ի դրությամբ, որ ուներ սահմանադրական պարտականություններ եւ իրավունքներ, լիազորություններ հայտարարելու արտակարգ դրություն, եթե կային սահմանադրական կարգին սպառնացող վտանգներ։ Այսինքն խոսում ենք անվտանգության մասին։ Խոսում ենք այն անվտանգության մասին, որը ոչ միայն արտաքին է եղել, այլ նաեւ եղել է ներքին։ Տեղի են ունեցել խորհրդակցություններ, պարոն Քոչյանը նաեւ տվել է հարցազրույց եւ իրականության մեջ բացահայտել այդ հանդիպումների բովանդակությունը ամսի 23-ին, որտեղ է ունեցել։ Այդ հանդիպմանը քննարկվել է 3 հարց։ Խնդրում եմ դա արձանագրեք ձեր մոտ։ Առաջինը, որը ամրագրված է մեր սահմանադրությամբ 8.2 հոդվածում, որը բանակը պետք է ներգրաված չնի քաղաքական process-ներին, այդ հանդիպման առարկաներից մեկը դա է եղել։ Երկրորդը կարգու կանոնի հարցն է քննարկվել, այսինքն բանակի չներգրավումը քաղաքական process-ներին, եւ ինչպես գիտեք, այդ ժամանակահատվածում լարված դրությունը եղել սահմաններում։ Այսինքն մարտի 1-ի դրությամբ, երբ որ հայտարարվել է արտակարգ դրություն, մենք ունեցել ենք ներքին եւ արտաքին խնդիրներ։ Ներքին խնդիրները դա սահմանադրական կարգին անմիջական վտանգի պարագան էր։ Կարծիքներ կան, որ այն ժամանակ չի գործել, օրենք չի եղել իրավական ռեժիմին։ Նորից բոլորին ուզում եմ ուշադրություն ուղղել սահմանադրության անցումային դրույթներին, որտեղ հստակ ֆիքսված է եղել այդ մեխանիզմը, ինչպես պետք է իր կարգավորվել արտակարգ դրության հայտարարման եւ ռեժիմի կիրառման, այսինքն միջոցառումները, որը ձեռնարկվել են։
պետք է նաև քննարկել, իսկ արդյոք այդ միջոցառումները եղել են համաչափ, իսկ արդյոք համապատասխան են մեր պարտավորություններին։ Մենք վերլուծություն ենք արել եւ համեմատել ենք Փարիզի մինիմում ստանդարտներին, որը կիրառվում է արտակարգդրության դեպքում, նյութերում տարածվել է, դուք կտեսնեք, որ որևէ միջոցառում չի դիտվել կամ չէր կարող դիտվել իրավունքների, մարդու իրավունքների խախտման կամ ազատությունների հետ խախտման մասով, այսինքն թե ընդհացակարգային, թե պրոցեսուալ, թե ընդհացակարգային տեսանկյունից իրանք եղել են սահմանադրական եւ համապատասխանելեն գործող օրենսդրությանը։ Նաեւ պետք է նշեմ, որ 2012 թվականին ընդունվել է արտակարգ ռեժիմի օրենքը, որտեղ հստակ կոչ եմ անում բոլորին ուսումնասիրել եւ կտեսնեք այն ինստիտուցիոնալ լուծումները, որոնք դրված են այդ օրենքում։ Ներառյալ զինված ուժերի ներգրավումը 12 թվականին արտակարգ դրության ժամանակ տվյալ օրենքը շրջանառվել է 2007 թվականից սկսած։ Ավելին ասեմ ձեզ, տվյալ օրենքը 2012 թվականին, որը ընդունվել է, արժանացել է Վենետիկի հանձնաժողովի եզրակացությանը եւ հակասություն միջազգային եւ եվրոպական ստանդարտներին, տվյալ օրենքը չի արժանացել որևէ նեգատիվ արձագանքի։ Եվ կապված զինված ուժերի ներգրավվածության մասին նորից ուզում եմ հողումանել համանդրության, որտեղ հստակ ֆիքսված է, որ զինված ուժերը ապահովում են Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, պաշտպանությունը եւ այլ։ Անվտանգություն ասելով պետք է հասկանալ ավելի լայն ներքին անվտանգություն, մարդու անվտանգություն, ինչպես ՄԱԿ-ի միջազգային, ՄԱԿ-ի միջազգային փաստաթղթերում ֆիքսված է մարդու անվտանգությունը, հասարակության անվտանգությունը։ Եվ վերջում, եզրափակելով իմ խոսքը, բոլորին ուզում եմ հիշեցնել Սահմանադրության 2005 թվականի Սահմանադրության 49-րդ հոդվածը, որտեղ նախագահան հանդիսանում էր անվտանգության երաշխավորը։ Շնորհակալություն։